Բարի օր, ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Եվ այս պահին տեղափոխվենք Բաղրամյան 26-ի մոտ, այնտեղ ավարտվել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի մոտ հրավիրած այդ խորհրդակցությունը, հավաքը, որտեղ քննարկվում էր Ամուսարի հանքի շահագործման հարցը, իսկ Բաղրամյան 26-ի մուտքի մոտ էլ հավաքված էին մարդիկ, բնապահպաններ, քաղաքացիական ակտիվիստներ, ովքեր դեմ են արտահայտվում Ամուսարի շահագործման։ Այս պահին կապ հաստատենք մեր թղթակից Գայանե Սարիբեկյանի հետ։ Գայանե, արդեն դուրս են եկել Պաստորեն այս Բաղրամյան 26-ից և ինչ պատկեր կարելի արձանագրել, արդյոք ընդհանուր հայտարարի հասան։ Քիչ առաջ ավարտվեց հանդիպումը վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, այդ հանդիպմանը մասնակցում էին բնապահպաններ, Ջերմուկի քաղաքապետը, Հարակից համայնքների համայնքապետերը, ինչպես նաև ավականու անդամներ, դպրոցի տնորեներ։ Հանդիպումից հետո վրդովված էին բնապահպանները, կարծես թե քննարկումը նրանց սրտով չէր։ Բնապահպաններից երկուսը մեզ հետ զրույցում ասացին, որ Ամուսարը չպետք է չպետք է բացվի, այն չպետք է շահագործվի և պետք է շարունակի սար մնալ, իսկ բնապահպան Լևոն Գալստյանն ասաց ամեն ինչ լավ է լինելու և չմարամասնեց. Իրավաբաններից մեկը, որը մասնակցում էր այս քննարկմանը, ասաց, որ առաջարկ է եղել, որպեսի դարձյալ ուսումնասիրություններ կատարվի և հասկանան, որքանով են կառավարելի այդ վտանգները և ռիսկերը։ Ջերմուկի ներկայացուցիչները և մասնավորապես քաղաքապետը լրագրողների հետեպազրույցում ասաց, որ ինքը համամիտ է ժողովրդի ջերմուկցիների պահանջի հետ, սիրում է ջերմուկը և համաձայն է ավելի շատ ջերմուկի պահանջի հետ, քան և հստակ չպատասխանեց մեր հարցին, ինքը կողմ է հանքի շահագործմանը, եթե եզրակացության արդյունքում որոշվի, որ ռիսկերը վերահսկելի են։ Այստեղ լրագրողների հետ զրուցեցին ինչպես բնապահպաները, այնպես էլ Ջերմուկի համայնքապետը և Հարակից տարածքի ներկայացուցիչները, որոնք մասնակցում էին։ Ես այստեղ շարունակվում է բողոքի ակցիան, քաղաքացիները, բնապահպաները դեռ այստեղ են, նրանք շարունակում են պնդել, որ Ամուսարը պետք է սար մնա, այն չի շահագործվելու։ Այս պահին այսքանը, ես առաջարկում եմ դիտել զրույցներից հատվածներ։ Մեկնաբանություն չեմ ուզում տալ, Ամուսարի պայքարը շարունակվում է, Ամուսարը սարամնալու է։ Վարչապետ, ինչ ասաց, որ վրդովված։ Չունեմ ասելու, կներեք։ Ինչ ասաց վարչապետը, ինչից եք վրդովված։ Ոչինչ չունեմ ասելու։ Դժգոհ եք։ Ուզում եմ ասել, որ Ամուսարի պայքարը հանուն իրավունքի պայքարա։ Պայքարը ապրելու մաքուր միջավայրում, այս մեր երկրի պայքարն է ու մենք մինչև վերջ պայքարելու ենք, ինչ ուզումա լինի, ու Ամուսարը հանք չի դառնալու, Ամուսարը սարա մնալու ու թող այդ բոլորը ականջներին օղակի։ Ինչ եղավ քննարկման ժամանակ։ Ջերմուկ քաղաքի բնակիչ եմ, երբ վարչապետը հայտարարեց, որ քնչական կոմիտեի եզրակացությունը ավարտելուց հետո ինքը գալու է Ջերմուկ և հանդիպելու է ժողովրդի հետ, տեսանք, որ վարչապետը չի գալիս, գուցե ժամանակի սղության պատճառով, այսօր այստեղ հրավիրել է մի խումբ քաղաքացիների, այդ թվում 5 հպարտ քաղաքացու, որոնք առավոտից երեկո շուրջ 1 տարի 3 ամիս կանգնել են Ամուսարի պոստերում, պահել են սարը, որպիսի հանքահենները չբարձրանան սար, սարը չդառնա սև սար ու սև չբերի ջերմուկցիների գլխին։ Բայց տեսնելով այդ երևույթը, որ այսօր այստեղ հավաքվել են կառավարությունում և պիտի որոշեն Ամուսարի ու շրջակա գյուղերի առավել ևս ջերմուկ քաղաքի ճակատագիրը, մենք 5 հոգու փոխարեն այսօր 50 ավտոմեքենայով երթ ենք կատարել և եկել հասել ենք այստեղ, որպեսզի մեր ցասման ձայնը բարձրացնենք ու հասցնենք կառավարությանը, որովհետև Ամուսարը երբեք հանք չպետք է դառնա, դա աղետ է, մեծագույն աղետ է շրջապատի համար, հայ ժողովրդի համար, դա կարելի է
համատել աշխարի ամենամեծ աղետներից մեկի հետ։ Չեռնոբիլի նման մի աղետ է, որից պիտի խուսափել։ Հանքը բացվելու դեպքում կարծում եմ, որ ջերմուկը դառնալու է բարձր լեռնային անապատ։ Մտածել է հարկավոր այսպիսի առողջարանային քաղաք, որը ձեռնոց է նետել վաղուց Կարլովի վարին ու մրցակցում է նրա հետ, այսպիսի քաղաքի նկատմամբ աղետ բերելը դա կործանարար է։ Հույսով եմ, որ այսօր այս քննարկման ընթացքում կգտնվեն մարդիկ, որ խելամիտ կլինեն և կգտնեն, որ Ամուրսարը բացելը դա աղետ է, այն չպետք է շահագործել։ Պարոն Փաշյան, մտածեք ինչ եք որոշում։ Իմ երեխես ապրելու դրան։ Ո՞վ ուզում է։ Դու ջերմուկից եք։ Այո, ջերմուկ համայնքի բնակիչ եմ, մեկ տարի չէ, որովհետև հաշեք 700-ից ավելա պայքարում եմ։ Եթե մեկ է փորձ կանի իմ երեխուս շահագատագիրը շեղի, ես չեմ նայի ով այնքը։ Ուզում եմ հարազատ բարեկամս լինի։ Պետք է լինի ժերթվա կդամ իրան։ Այդքան բան չէ։ Այո։ Նորմալ վարչապետը ներկայացրեց իր ավիճակը։ Մենք վստահում ենք կառավարությանը։ Ժողովրդի կողմից ընտրված իշխանությունը ինչպես կարող։ Մենք վստահում ենք կառավարության, ինչպես որոշի կառավարությունը պետք է կանի։ Ես կարծում եմ, որ դուք բազմաթիվ խախտումներով եք փորձակցում։ Ես խախտումներ չեմ արել։ Կարծում եմ փորձակնությունը ցույց տվեց, որ խախտումը չկա։ Բայց մասնակցում եք քննարկման։ Ինչի՞ բնակիչ եմ, իդեալի ներկայացուցիչ չեմ։ Դե քննարկման մանրամասներով Մարդիկ ասում են, մենք չունենք որևէ հիմնավորում, որով կարելի է լիցենզիան ուժը կորցրած ճանաչել։ Մինչդեռ մեր փաստաբանն Ազելի Վարդանյանը արդեն մի տարուց ավելա դատարանում է այդ հիմքը ցույց է տալիս։ Նրա համար ոչ մի փաստար գոյություն չունի, բացի նրանից, ինչ որ քնչական կոմիտեն իրան ներկայացնում է։ Ես հաղորդում եմ ներկայացրել ներսում քնչական կոմիտեի ղեկավարի, քնչական կոմիտեի քնիչ Իվանյանի եւ հատուկ քնչական ծառայությունը, պիտի այս քնիչների կոմպետենտությունը ստուգի։ Մենք ասել ենք, որ այս քնիչները իրենք շատ կոռումպացված են եւ ունեն կողմնական դիրքորոշում, դուրս են եկել իրենց լիազորություններից, նրանք իրավունք չունեին։ Ասեք, ես ջերմուկսեմ, որ դե ուրեմն դիպումից դեմ է։ Միանշանակ դեմ են, ոչ թե։ Քիչ ուշք երևա։ Ձեր վերջնական պատասխան չունեմ։ Կներկայանամ, կարմաշենի միջնակայքի դպրոցի տնօրեն։ Վարչապետ ինչ ասաց, ձեզ գողացրեց։ Առայժմ քննելու հարցեր կան, վերջնական պատասխան դեռ չունենք։ Այսինքն վստահություն է շնչեց ձեզ։ Մենք ձգտում ենք, որ Ամուրսարն առանց հանքի։ Այդ մեր բոլորի պահանջն է։ Ինչ դրամատրություն կա։ Վերջում կերևալ, առայժմ մենք այդ հույսով ենք։ Պետք է ուրիշ բան է ասել, նա ասել է, որ այս պահին հիմքեր չկա դադարեցնելու համար, ինքը չի ասել, որ պետք է շահագործի։ Դա չի նշանակում, արդեն շահագործ։ Դե հակո ավարտվել է, ասենք վերջնական որոշումների նախանաբար ինչպես միշտ ասել են, ամենաշատապատիկը դինելու դրակումը դինելու պետական նախարարը այսօր մի քանի ժամ հետո կառավարությունն քննարկման սղագրությունը այնտեղ շատ հարցերի պատասխաններ կարող է գտնել նաև հասարակության հետ տարբեր ծերերի հետ։ Ո՞ն է դինելու հաջորդ հայրը, այսինքն ինչի՞ երբի վերջը պատասխանը վերջնական, երբ դրա մասին կասենք։ Շատ շուտով կիմանաք դա։ Մասնակիցները միակարգիք են։ Նոր փորձակության կարիք չէ, ես նաև ասում եմ, որ Լիդիանի կողմից ներկայացված հիմքերի վրա է այս երկրը։ Կանգնեք տովել է։ Կարող են յուրաքանչյուր կարող է իր փորձակենությունը համար 5 հավիսանալու այս փորձակենությունը եւ վերջում այդ նոր փորձակենությունը հասկացելու։ Մենք այս պահին չեք տեսնում հիմքեր նոր Մի հավաք է, որը կարելի է միայն քննարկում չանվանել։ Այսինքն այն, որ պետք է քննչական կոմիտեն պատասխան տար,
որ ինքը կառավարությանը թյուրիմացիան մեջ է ծում, նա այնպիսի եզրահանգումներ է անում, որ ընդհանրապես դիտյանի է, էլ արդի տված 295 եջանոց հաստացում գոյություն չունեն։ Այս պահին առաջարկում եմ ուղիղ կապով դարձյալ տեղափոխվել Բաղրամյան 26-ի մոտ։ Խնդրում եմ ասել մանրամասն, ինչ քննարկվեց, վարչապետի հետ հանդիպման ժամանակ, դուք ինչ տպավորություն ստացաք, կառավարությունը հակված է հանքի շահագործմանը և որն է խնդիրը։ Ես չեմ կարող միանշանակ ասել Նազելի Վարդանյան, փաստաբան, էկոլոգ իրավաբան։ Միանշանակ չեմ կարող պահակումների մասին ասեմ, կարող եմ երկու հիմնական բան ասել, որ պարոն վարչապետը ասեց, որ որևէ հիմք չկա կասեցնելու ընկերության գործունեությունը և որ նոր փորձաքննություն է նշանակվելու։ Նոր փորձաքննություն է նշանակվելու, այսինքն որ քնչական մարմինը լրի օրինական է գործել և որևէ հիմք ինքը չունի չվստահելու քնչական մարմին, այն դեպքում որ ես հայտարարություն արի, որ դա բոլոր պրոցեսուալ նորմերի խախտումներով է եղել և մենք չենք կարող հիմք ընդունել այդ հայտարարությունը։ Որ ընկերություններն են իրականացնել փորձաքննությունը, դա արդյոք միջազգային կառույցն է ուսումնասիրելու, ինչպես է։ Միջազգային չեն, օտար երկրակառույց է, պայմանագիրը կնքվել է ELART Լիբանանյան կազմակերպության հետ, սակայն այս ուսումնասիրությունը հաջորդը մեր լիազոր մարմինը պիտի անի, Հայաստանի բնապահպանության նախարարության փորձաքննական մարմինը պիտի անի։ Ես նշեմ, որ արդեն փաստորեն ավարտվել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի մոտ հանդիպումը, այդ հանդիպումից դուրս եկած մասնակիցները բավական իրարամերժ հայտարարություններ են անում, թե ի վերջո ինչ է քննարկվել Նիկոլ Փաշինյանի հետ այդ հանդիպման ընթացքում և արդյոք ընդհանուր հայտարարի վերջո հասել են, թե ոչ օրվա ընթացքում, ամեն դեպքում կփորձենք պարզել, թե ինչ է սահմանվել այնտեղ, իսկ ես նշեմ, որ Բաղրամյան 26-ի մոտ այսօր առավոտից հավաքվել էին Ամուսարի հանքի շահագործման դեմ բողոքող քաղաքացիները, բնապահպան ակտիվիստները, սկսվել էր նաև երթման կասայլակներով, փոքրիկ երեխաներով ծնողները եկել էին բողոքելու, դարձյալ պահանջելով չբացել Ամուսարի հանքը, և այստեղ ազատության թղթակիցը զրուցել է այդ հավաքվածների հետ, մինչև Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման մտնելը։ Ամուսարի հանքավայրի շահագործումը մեր երկրի համար ռազմավարական մակարդակի վտանգ է։ Ամուսարի շահագործման արդյունքում կարող են ախտոտվել թե Ջերմուկի ջրերը և թե մանավանդ Սևանալիճի ջրերը, իսկ մենք գիտենք, որ Սևանալիճը ինքը Հայաստանում և տարածաշրջանում ամենամեծ քաղցրային ջրի աղբյուրն է։ Եթե մենք թունավորեցինք Սևանը, այս տարածաշրջանում ուղղակի այլևս գնացել հնարավոր չի լինի։ Պարոն Սաֆարյան, այդ եզրակացության մեջ քնչական կոմիտեի նախագահն էլ նշեց, որ կապ այնուամենայնիվ Ամուսարի այդ ստորգետնյա ջրերի և Սևանի ավազանի միջև չկա կապ, երկրաշարժի դեպքում հնարավոր է ինչ-որ գործողություններ, գործընթացներ, սակայն դրանք հնարավոր են կառավարել ինչ-որ մեղման միջոցների արդյունքում, այդ փաստարկները ձեզ համոզիչ չեն թվում։ Նախ առաջինը քնչական կոմիտեն գնում է մանիպուլյացիան։ Ի սկզբանե մենք պիտի հասկանանք, որ հանքի փորձաքննություն տեղի չի ունեցել, տեղի ունեցել փաստաթղթի փորձաքննություն, այսինքն շմագի փորձաքննություն, և փորձաքննության արդյունքում այդ ընկերությունը ֆիքսել է, որ ինքը չի կարող երաշխիքներ տալ, որ ջրերը, ստորգետնյա կամ վերգետնյա ջրերը չեն ախտոտվի, որովհետև առկա փաստաթղթում չկան բավարար տվյալներ։ Այսինքն, այստեղ տվյալ փորձագետները ասում են, որ ըստ էության 50-50 է, կամ ախտոտվեն ջրերը, կամ չեն ախտոտվի ջրերը։ Պարոն Սաֆարյան, ասում են, սա քաղաքական հարց է, կա այստեղ քաղաքական գործոն, որն է քաղաքական։ Միանշանակ պիտի պետությունը, կառավարությունը կայացնի քաղաքական որոշում պետական և ազգային շահերից ելնելով։ Այսինքն այստեղ հարցը միայն քաղաքական է, այլ հարց չկա։ Այս միջոցառումը, որ այսօր կազմակերպվել է, շատ հիշեցնում է սովետական դարաշրջանը։ Ըստ էության վարչապետը իր մոտ է կանչել իր ենթականերին,
դպրոցները որոնք ես վերջացնեմ ըստ էության կանչել է իր ենթականներին, այսինքն մարզպետարանի աշխատակիցներ, դպրոցների աշխատակիցներ, այսինքն պետական մարմինների աշխատակիցներ, ովքեր կաշկանդված են կառավարությանը ընդդիմադիր ձայն բարձրացնելու։ Այո, բարեբախտաբար նաև ներսում պիտի լինեն բնապահպաններ, բարեբախտաբար նաև պիտի լինեն համայնքի անկաշկանդ քաղաքացիներ, ովքեր կաշկանդված չեն ընդդիմադիր ձայն բարձրացնելու։ Նախ պարզ չի կառավարության դրդապատճանը, թե ինքը ընդհանրապես ինչ է ուզում, ու այդ ինչ-որ բաներ արդեն պարզ է, փորձում են հանքի շահագործման կողմ տրամադրել ինչ-որ մի զանգվածների, բայց պարզ չի, թե ինչ տրամաբանություն է գրել, խոսում են ինչ-որ թվերից, շանտաժներով, բայց կոնկրետ որ ասեն, գիտեք ինչ կա, անհնար է ուղղակի, որովհետև օրինակ մեզ ինչ-որ բանը մեր դեմը դրել ճնշում են բան։ Սենց բաներ չի ասում ու պարզ չի, իսկ կոնկրետ մի հատ դուրս փաստարկ, որ ինչի պետք է շարգորդի, չկա։ Իսկ կա մի բան փաստ, որ ասենք այդ մենք ընդհանրապես հեղափոխություն ինչի համար ենք արել, ինչի համար մենք տարիներով պայքարում ենք, որպեսզի մեկը ամուսնալը չլինի, մեկը թեղուտը չլինի, մեկը տենսաթոշակայինը չլինի, տենց տարբեր թեմաների ու պարզվում է այսօր տենց կամաց-կամաց այդ բոլոր թեման անհնար էր, հա։ Մենք եկանք հասնենք նա, որ վերացնենք այդ պարճանները, որ ասենք հանրապետական կուսակցություններ, ու հիմա ոնց որ հանգիստ ենք, որ այդ հարցերը պետք է լուծվեր, բայց փաստորեն ստացվում որ անլուծելի է դրանք, հա, այն ժամանակվա որոշածները, որոնք ակնհայտ ապօրինի ու անարդար լիքը որոշումներ ա եղել, այդ հիմքով նույնիսկ պետք է դրանք չեղարկվեր, էլի, ու հենց դրանով է քաղաքական պետք է մտածել, էլի, սրա շուրջ ոչ թե էլի զուտ ասենք իրավական հարցին եմ մասնակցում եմ բողոքի ցույցին։ Դուք նախկինում եղել եք Վայոց Զորի մարզպետը, փաստորեն հիմա քնչական տեսակնչական մարմինները հրապարակեցին այդ եզրակացության արդյունքները, որի ռիսկերը կառավարելի են, եւ քիչ հավանականություն կա, որ ջերմուկի ջրերը կախտոտվեն։ Ձեր դիրքորոշումն ինչպիսին է, վարչապետը դեռ վերջնական կառավարությունը դիրքորոշում չի հայտնելու, ասացին դեռ շարունակում են ուսումնասիրել եզրակացությունը։ Ինչ կարծիքի եք, ամուսարը որ դեպքում պետք է շահագործվի։ Լսեք, նույն փորձակրնության արդյունքներով Արփա, Որոտան, Դարբ գետերը ռիսկերի են ենթարկվում, այսինքն ախտոտվածության մի աստիճան, որը կարող է լինել անթույլատրելի, եւ առաջարկում են 16 գետ իրականացնել, որպեսզի ռիսկերը մեղմեն, բայց դա բավարար է արդյոք մեզ, բավարարում է, որ այս 3 գետերը ախտոտվեն այն աստիճանի, որ կոնկրետ կենսաբանական վտանգ սպառնա Վայոց Զորի բնությանը, կոնկրետ երբ որ որտեղից որ ամուրսարը շահագործում է, այդտեղից սկսած տեսեք քանի բնակավայրի ռիսկերի տակ ենք մտնում. Սարավան համայնք, Վայք, Մալիշկա, Ագարակաձոր, Արփի, Արենի, առնվազն այս համայնքները օգտվում են այդ ջրային ավազանից, կոնկրետ Արփա գետի ռոռոքելի համակարգից են օգտվում, եւ եթե մենք ռիսկերի ենք տանում այս Արփա գետի ջրերը, այդ ռիսկերը տարածվում են աճեցած մրգի վրա, Արենի տեսակի խաղողի վրա, եւ դուք լավ գիտեք, որ Արփա եւ Որոտան գետերը միասին պետք է բարձրացնել Սևանի մակարդակը Արփասևան թունելով անցնելով, եթե այդ ռիսկերը կա, եւ այդ ռիսկերը եղել են, փորձակրնությունը ապացուցում է, որ այդ ռիսկերը եղել են, եւ որպեսզի մեղմեն պետք է միջոցառումներ իրականացվի, այդպես է թե չէ։ Հետևաբար, եթե եղել են այդ ռիսկերը, ինչու էր Լիդիան Արմենյան շահագործում հանքը, այսինքն ի սկզբանե անտեսվել է այդ ռիսկերը, ի սկզբանե իմանալով որ կան այդ ռիսկերը, Լիդիանը գնացել է շահագործման, այսինքն խախտել է ջրային օրենսգիրքը, Հայաստանի Հանրապետության օրենքները խախտված են, եւ սա հիմք է տալիս ինձ որպես Վայոց Զորցի, որպես ազգային ժողովի պատգամավոր դեմ լինել շահագործմանը, շատ լավ հասկանալով որ կառավարությունը խնդիրներ է ունենալու, շատ ցավալով որ կառավարությունը այս խնդիրը չի կարող այս պահին լուծել, բայց պատրաստ եմ նաև կոչ անելու համախմբել ողջ այս ժողովրդի իրավական պոտենցիալը, աշխատացնել այդ ուղղությամբ, որպեսզի կառավարությունը դուժի տուգանքների չենթարկվի այս պայմանագիրը խզելու պատճառով, եւ նաեւ կառավարությունը պետք է հասկանա այն պատճառը, որ կառավարությունն է պատասխանատու սոցիալական ապահովության համար, սոցիալական երաշխիքները հասարակության ժողովրդի կառավարության հանձնառությունն է, եւ բնականաբար կառավարությունը դժվարին իրավիճակի մեջ է հայտնվել, մենք պետք է հասկանանք, որ այս երեք կողմը, տնտեսվարող ժողովուրդ եւ կառավարություն, այս պահին
հակադիր կողմերում են, ինչքան էլ որ կառավարությունը չպետք է ժողովրդի հակադիր կողմ լինի, բայց կոնկրետ հարցով Վայոց Ձորի ժողովուրդը իր ստորագրություններով, նաև իր բողոքի ցույցերով եւ մեկ տարի պայքարով հավաստել է, որ ինքը դեմ է ամուսարի շահագործմանը։ Կարծում եմ պետք է անսալ ժողովրդի ձայնի, իհարկե պետք է օգնել նաև կառավարությանը, որ այս խնդիրը կարողանա լուծել։ Կյանը եւս դեմ է արտահայտվել ամուսարի հանքի շահագործման, այդ մասին եւս մեկ անգամ նա նշել է Hollywood TV-ի լրագրող Սոնա Հովանեսյանի հետ զրույցում։ Հարցազրույցի ամուսարին վերաբերող հատվածը լրագրողը հրապարակել է իր Facebook-յան էջում։ Կառավարությունը իր անկախ բնապահպանական փորձաքննությունն է իրականացնում։ And so the results will be Եվ արդյունքները շուտով հայտնի կլինեն եւ այլն։ Բայց ակտիվիստները թե ամուսարի ներսի, թե դրսի, ինչպես նաեւ ջերմուկի հասարակությունը շատ խիստ դիրքորոշում ունեն Լիդիանին չթողնելու վերականգնել աշխատանքները։ Եվ անցնել ոսկու հանքարդյունաբերության։ Ամեն տեսակի հանքարդյունաբերությունը վնաս է։ Կարճաժամկետ օգուտը, որն իր հետ բերում է թե էկոնոմիկայի, թե հարկերի եւ թե աշխատատեղերի տեսքով, կապ չունի, որքան լավ հանք կարող է լինել եւ կարող է ամենալավ հանքը լինի աշխարհում։ Ինչ վերաբերում է շրջակա միջավայրի վրա ազդեցությանը, միևնույն է, ունենալու է բացասական հետևանքներ։ Աշխարհում գոյություն չունի հանք, որը չունենա բացասական ազդեցություն շրջակա միջավայրի վրա։ Ինչը մենք պետք է անենք, դա աջակցելն է էկոտուրիզմին եւ բնության պահպանությանը։ Լինի դա ամուսարում, թե թեղուտում, որովհետեւ նաեւ այնտեղ կա վտանգ, որ այն կվերաբացվի։ Հանքարդյունաբերությունը շատ մեծ վտանգ է Հայաստանի համար։ Ժամանակին հանքի լիցենզիաները ծամոնի նման բաժանում էին կոռումպացված համակարգում։ Իսկ երկրի գանձարանը շոշափելի ավելացում չէր զգում հարկերից, որովհետև ինչ որ մեկը համաձայնության էր գալիս, փոխանցվում էին գումարներ, շատ հավանական է անօրինական կերպով, եւ հանքը շահագործվում էր։ Ու մենք ունենք շատ հանքեր, որոնք պետք է ստուգվեն, որտեղ կան աշխատողներ, ինչպես Զանգեզուրում, որն ամենամեծ հանքն է Հայաստանում, եւ այն աղտոտված է։ Իսկ ինչ ես կարծում դատի տալու սպառնալիքների վերաբերյալ։ Ես անձամբ կարծում եմ, որ Լիդիանը լի է կեղտերով, եւ նրանք ունեն իրավունքներ։ Նրանք ունեն պայմանագիր նախկին կառավարության հետ, բայց կարծում եմ, այնտեղ առկա են տարատեսակ կոռուպցիաներ, ինչը վերաբերում է հանքի լիցենզիայի ձեռքբերմանը։ Նրանց շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման զեկույցը ճիշտ չեն արվել, ինչը ես եմ տեսել, ինչը կարդացել եմ եւ անձամբ եմ կարդացել։ Եվ քննարկել ու համեմատել եմ ուրիշ մասնագետների հետ։ Իսկ թվում է, եթե նրանք փորձեն գնալ դատի ճանապարով, նրանք կպարտվեն։ Եվ կպարտվեն շատ լուրջ։ Բայց հուսով եմ դրան չի հասնի։ Ես էլ։ Իսկ թվում է, կառավարությունը պետք է խելամիտ գործի, ուսումնասիրելով եւ օգտագործելով օրենքի բոլոր ճանապարհները։ Իսկ Հայաստանի քաղաքացիները եւ ամբողջ հայ հասարակությունը, կարծում եմ, մենք պետք է պայքարենք մինչև վերջ։ Այո։ Եվ այժմ վարչապետ Նիկոլ Փաշինյանը իմ քայլը խմբակցության պատգամավորների հետ փակ քննարկում է հրավիրում ամուսարի հարցով նորությունների դեպքում, մենք անպայման ուղիղ կապով կներկայացնենք մանրամասները։ Այս պահին շարունակենք թողարկումը։ Հայկական զինուժը Տավուշի մարզի հյուսիսային հատվածում վերահսկողության տակ է վերցրել ռազմավարական նշանակության տարածք ազատության հետ զրույցում Արծրուն Հովանեսյանն ասաց, չեն կարող շատ մանրամասներ հայտնել, սակայն դա չի նշանակում, որ հայկական կողմը չի իրականացնում դիրքերի բարելավում։ Ես պաշտոնապես ասել եմ եւ հիմա էլ եմ կրկնում, որ մենք այնքան շատ չենք, որ տարածքների վերցնելու կամ դիրքերի փոփոխության ուղղությամբ բարձրաձայն ենք տեղով, չափով, քանակով եւ այլն, դա մեր գործողությունների մարտավարությունը ընկալել չի համընկնում։ Մենք լուր մեր գործն ենք անում, որը իրական զինվորականների համար իրական առավելություն կտա մարտական գործողությունների համար եւ դա չենք անում նրա համար, որ դա բարձրաձայն ենք հատկապես PR-ի համար։ Երբ որ կլինի ինչ-որ հատուկ իրավիճակներ, բան դրա մասին միգուցե կտեղեկացվի կամ կցուցադրվի։ Դա մշտական process-ը, մենք դա իրականացնում ենք բոլոր հատվածներում։ Վերջին շրջանում ուղղակի Ադրբեջանը փորձեց դիվիդենդներ հավաքել Տավուշյան ուղղությամբ, դրա համար այդ լուրերը կարծես թե դարձան հանրության համար հասանելի։ Դա նաև մարդիկ, ովքեր ներքին ինֆորմացիային տիրապետում էին, հասկանում էին, որ վիրավոր ունեցանք, որոշակի լարվածության աճ կար եւ այլն, եւ բնականաբար նման իրավիճակները
հենց այնպես չեն լինում։ Այն ամենայնիվ, քանի որ արդեն կարծես թե ինչ-որ բան հասանելի է դարձել, ինչ կարևոր նշանակության հատվածներ են մեր տիրապետության տակ արդեն։ Դե մենք երկրորդական տարածքների համար բնականաբար չենք փորձում ուժերս լարենք։ Եթե փորձում ենք ուժերը լարենք, նշանակում է դրանք տարածքներ են, որոնք կարևոր են մեզ համար։ Չի կարող այս պահին լինել պաշտոնապես հստակ հայտարված տարածքի տեղը, չափը, նշանակությունը եւ այլն։ Բայց ամեն դեպքում օրինակ Շանթի այդ նյուզում կարծես թե դուք հաստատել եք, որ գազատարն է ճանապարհը։ Ես ընդամենը ձեր նման տված հարցին տվել եմ այնպիսի պատասխան, ինչպես տալիս եմ հիմա։ Արդյոք արդեն ավելի անվտանգ կլինի այս Տավուշի այդ հայտնի ճանապարհով անցնելը, որը նշանառության տակ էր ադրբեջանցիների կողմից։ Ես չգիտեմ, որ տարածքի մասին եք խոսում, իրականում Տավուշյան ուղությամբ մենք 1-2 հատված ունենք, որտեղ որոշակի վտանգ կար եւ շրջանցող ճանապարհները այն ժամանակին կառուցվել, որպեսզի վտանգը ավելի չեզոքացվի։ Ես կարծում եմ, որ եթե ինչ որ մի տեղել այդ վտանգը ավելի քչացել կամ չեզոքացվել, այնուամենայնիվ դերեն Տավուշյան հատվածում կան տեղամասեր, որտեղ ճանապարհները հակառակորդի կրակի համար հասանելի են։ Ես խորհուրդ չեմ տա, որ այդ ոգևորությունից ելնելով մարդիկ ասենք պատկերացնեն, թե ամբողջ այդ հատվածներն այլևս անվտանգ են եւ իրենց վտանգի ենթարկեն գնալով ապրողությամբ։ Կառավարությունը 2.1 միլիարդ դրամ հավելյալ միջոցներ կտրամադրի զինվորների մարտական հերթապահության պայմանները բարելավելու, այդ թվում մարտական դիրքերը խմելու, հոսող, ջրով ապահովելու համար։ Այս մասին տեղեկացրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան գրառմամբ։ Միջազգային լրահոսին ծանոթացեք համառոտ տեսաշարով։ ԱՄՆ հանրապետական նախագահ Դոնալդ Թրամփը հաստատել է, որ 2020 թվականի նոյեմբերին կայանալիք նախագահական ընտրություններում փոխնախագահ կառաջադրվի ներկայում այդ պաշտոնը զբաղեցնող Մայք Փենսը։ Ես շատ երջանիկ եմ, որ աշխատում եմ Մայք Փենսի հետ, տպավորիչ է այն սերն ու հարգանքը, որ մեծ թվով մարդիկ, մասնավորապես դուք, ավետարանչականները եւ շատ ուրիշներ տածում եք նրա նկատմամբ։ Ես էլ ունեմ այդ վերաբերմունքը։ Կարծում եմ, մարդկանց մեծամասնությունն ունի, ասել է Թրամփը։ Դեմոկրատական կուսակցությունից հավանական թեկնածուների թվում են նախկին փոխնախագահ Ջո Բայդենը, սենատոր Բեռնի Սանդերսը եւ տասնյակ այլ քաղաքական գործիչներ, այդ թվում ոչ սպիտակամորթներ եւ կանայք։ Մեծ Բրիտանիայի Բրեքզիթի հարցով նախարար Սթիվեն Բարքլայը ստորագրել է կարգադրություն, որի համաձայն Մեծ Բրիտանիայի վրա տարածվող Եվրամիության բոլոր օրենքները եւ իրավական ակտերը հոկտեմբերի 31-ից ուժը կորցնելու են։ Այդ մասին Բարքլայը երեկ գրել է Twitter-ում։ Վարչապետ Բորիս Ջոնսոնը նույն օրը ստորագրել է փաստաթուղթ, ըստ որի Բրեքզիթի օրվանից սկսած Միացյալ Թագավորության տարածքում գործելու են բացառապես բրիտանական օրենքները։ Այդ փաստաթղթով 2019 թվականի հոկտեմբերի 31-ից չեղարկվելու է 1972 թվականի Եվրոպական համայնքների օրենքը։ Թուրքիայի իշխանությունները երկրի քրդաբնակ շրջաններում պաշտոնան կեն արել Դիարբեքիրի, Մարդինի եւ Վանի ընտրված քաղաքապետերին։ Անկարան հայտնել է, որ այդ երեք քաղաքների ղեկավարները առնչություն ունեն քրդական բանվորական կուսակցության հետ։ Երեք քաղաքներում ընդհանուր հաշվով ապրում է մոտ 3 միլիոն 700 մարդ։ Անընդունելի եմ համարում այս պաշտոնանկությունները, այնինչ տեղի է ունենում Դիարբեքիրում, Վանում կամ Մարդինում։ Այդ ամենը վկայում է, որ Թուրքիան թևակոխում է մի նոր փուլ, ինչպես 1999 թվականի Մահաբեր երկրաշարժը, այսօրվա միջադեպերն էլ կդառնան երկրաշարժ Թուրքիայի դեմոկրատական արժեքների եւ օրենքի գերակայության համար, ասել է Դիարբեքիրի պաշտոնան կառված քաղաքապետ Սելջուկ Միզրաքլին։ Տարիխ օրակ նոտ դշուդյուսե Իրանական նավթակիր լցանավը, որը կալանքի տակ է վերցվել Ջիբրալթարում, բայց հետագայում չնայած ԱՄՆ առարկություններին ազատ է արձակվել, շարժվում է Հունաստանի ուղղությամբ։ Ջիբրալթարը մերժել է լցանավի կալանքը երկարաձգելու Վաշինգտոնի պահանջը։ Իրանի իշխանությունները փոխել են լցանավի անունը։ Grace 1-ի փոխարեն այն հետայսու կոչվում է Adrian Daria 1։ Բրիտանական ռազմական նավերը հուլիսին կալանքի տակ են վերցրել իրանական լցանավը, պնդելով, որ այն ապօրինի ճանապարհով փորձել է 1
միլիոն տոննա նավթ հասցնել Սիրիա, դրանից երկու շաբաթ անց Իրանը Պարսից ծոցում կալանքի տակ է վերցրել բրիտանական դրոշի ներքո նավարկող Stena Impero նավը։ Վաշինգտոնը օգոստոսի 16-ին արձակել է իրանական նավը կալանքի տակ վերցնելու որոշում, սակայն Ջիբրալթարը արձագանքել է, որ պարտավորված է առաջնորդվել Եվրամիության կանոններով, և արձակել է նավը։ Փարիզի Արվարձանի ռեստորանում մի այցելու դժգոհություն է հայտնել, թե իր պատվիրած սենդվիչն ուշացումով են պատրաստել։ Նա վեճի մեջ է մտել և հրազենով սպանել է մատուցողին։ 28-ամյա մատուցողը տեղում մահացել է, ոստիկանները որոնում են մարդասպանին։ Նուազի Լգրան Արվարձանում տեղի ունեցած այդ միջադեպի մասին հաղորդել է Լե Պարիզիեն պարբերականը։ Տեղացիները մշտապես բողոքներ են հայտնել այդ ռեստորանի աշխատանքի վերաբերյալ։ Նրանք ասում են, որ ռեստորանին հարող տարածքում վատթարացել է քրեական իրավիճակը։ Ռեստորանում հաճախ են հայտնվում հարբեցողներն ու թմրադեղ օգտագործողները։ Այս պահին ուղիղ կապով տեղափոխվենք ազգային ժողովի մոտ, Բաղրամյան 26-ից ակցիայի մասնակիցները իջել են ազգային ժողովի մոտ, փորձում են ազգային ժողովի այգում քննարկում իրականացնել, սակայն կարծես թե նրանց դա չի հաջողվում։ Մանրամասները կներկայացնի իմ գործընկեր Գայանե Սարիբեկյանը։ Թեև ավարտվել է հանդիպումը վարչապետի հետ, սակայն այստեղ են դեռ ցուցարարները, նրանք Բաղրամյան փողոցի վրա են, նախագահական նստավայրի մոտից եկել են ազգային ժողովի մոտ, և այստեղ էլի շարունակվում է հավաքը։ Ցուցարարներն ասում են, որ ցանկանում են, տեղեկացնեմ, որ վարչապետի հետ որևէ վերջնական քննարկումը, որևէ վերջնական որոշմամբ չի ավարտվել, դեռ որոշում չկա, և էկոլոգ փաստաբան Ազելի Վարդանյանը ասում էր, որ վարչապետն ասել է, նոր փորձաքննություն պետք է իրականացվի ամուսարի հարցով, թե ինչու են ցուցարարները եկել այստեղ ազգային ժողովի մոտ և շարունակում հավաքը, հիմա փորձենք պարզել զրուցելով Միքայել Նահապետյանի հետ։ Միքայել, ինչու եք եկել այստեղ, քանի որ վերջնական որոշում չկար և հայտնի չի է ամուսարը շահագործվելու է, թե չէ, պատճառն ինչ է, որ դուք հավաքը շարունակում եք այստեղ ազգային ժողովի մոտ։ Տեղի ունեցել հետևյալը։ Այս հարցում հիմնական սուբյեկտ համարվող ջերմուկի բնակիչները եղել են ներսում։ Դրսում եղել են մարդիկ, ովքեր չգիտեն, թե ներսում ինչ խոսակցություն է եղել։ Հետևաբար կարիք կա ինֆորմացիան մեկտեղելու, կարիք կա հետագա քայլերի որոշումների հետ կապված որոշակի քննարկում զավալելու։ Եվ քանի որ Բաղրամյան պողոտայի հետ հատվածը բավականին շոգ էր, անհարմար էր քննարկելու համար, ուզեցել ենք ովտեղ այդ քննարկումը զավալենք, որ մի քիչ ավելի ընդարձակ կլինի։ Երբ որ հասել ենք այստեղ, հեղափոխությունից հետո խորհրդանշականորեն բացված և այդպես մատուցված այս տարպասները մեր առաջ ոստիկանական շղթայով փակվել է, որը հանգեցրել է վրդովմունքի։ Հիմա այս պահին այդ խոսակցությունն է շարունակվում, թե ինչի է, որ այս այգում կարելի է հազար տեսակ մասսայական միջոցառում կազմակերպել, իսկ քննարկել ոչ։ Շատ լավ, շնորհակալություն։ Այսքանն էինք նախատեսել այս թողարկման համար, հետևեք Ազատության TV-ի աշխատանքներին, մենք օրվա ընթացքում ուղիղ եթերներ կապահովենք զարգացումների վայրից։